Ողջույն հարգելի հայրենակիցներ, հայոց իրականության և պետականության մեջ շատ մեծ դեր է ունեցել հայ-ռուսական բարեկամությունը։ Շնորհակալություն մեր դաշնակից բարեկամներին, քանզի առանց սիրո և համերաշխության անհնար է պատկերացնել առողջ հարաբերություններ։ Մաղթում եմ բոլորիս մեծ սեր և խաղաղություն իհարկե։ Եվ սիրով խոսքս փոխանցում եմ տիկին Ալլա Հակոբյանին, համեցեք։
Բարի օր ձեզ, սիրելի հայրենակիցներ. Բարձր եմ խոսում, բարձր. Բարի օր ձեզ, սիրելի հայրենակիցներ. Մենք այսօր այստեղ հավաքված ուզում եմ անմիջապես ձեր ուշադրությունը գրավել այս այգու վրա. Արդյոք հիշում եք, թե ինչ հետաքրքիր և զվարթ երեկոներ էին այնտեղ անցկացվում, երբ իմ հասակակիցները դեռ փոքր էին. Այնտեղ կախվում էին մեծ սպիտակ պաստառներ, որոնց վրա մեծ-մեծ տառերով գրած էին լինում հերթական հայրենասիրական երգի բառերը. Եվ մենք երեխաներս բոլորս միասին երգում էինք «Солнечный круг, небо вокруг, это рисунок мальчишки, нарисовал он на листке и написал в уголке, мясин, пусть всегда будет солнце, пусть всегда будет небо, пусть всегда будет мама, пусть всегда буду я». Հիշում եք, չէ, հիշում եք մեր մանկության հայրենասիրական երգերը, և հենց այդ երգերի վրա դաստիարակված սերունդը գնաց և ազատագրեց մեր հողերը թուրքերից, ազատագրեց հենց այն սերունդը, որոնց մշտապես թե դպրոցներում, թե պիոներ պալատներում, թե տանը ամենուր քարոզում էին և դաստիարակում էին հայրենասիրություն. Ցավով բոլորս պետք է նշենք, որ Դավաճան Գարբաչովի և հայտնի երյակի պատճառով փլուզվեց Սովետական Միությունը, փլուզվեց և հավաքական արևմուտքի կողմից բոլոր անկախացած հանրապետություններում պարտադրվեց սահմանադրություն, որում պարտադիր կետ էր հանդիսանում սեփական գաղափարախոսություն չունենալը. Ես ձեզ հատուկ նշեմ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն գլուխ առաջի կիվ 8 հոդված, Հայաստանի Հանրապետությունում երաշխավորվում են գաղափարախոսական բազմակարծություն, այսինքն պետական մակարդակով գաղափարախոսություն չպետք է լինի. Նույնը արվեց Ռուսաստանում, այնտեղ նույնպես առաջի գլուխ Կիվ 13 հոդված գրված է. «Никакая идеология не может устанавливаться в качестве государственной или обязательной». Եվ քանի որ այսօր շատ լարված է Ուկրաինա, ես Ուկրաինայի սահմանադրությունից նույնպես բերեմ առաջի գլուխ Կիվ 15 հոդված գրված է. «Никакая идеология не может признаваться государством как обязательная, и цензура запрещена». А есть кехц базмакартутян ариту ев артюнку стацанг ересун тарвамеч болор арач ва советакан миютян хандрапетутюнеру ворог иренц анкахутюна станалов шатеин урахацел. Եվ իսրտե հավատում էին, որ իսկապես արևմուտքը մեզ բերելու է ազատություն, երջանկություն, բարձր կյանք, ամեն տեսակ լիություններ, բայց հետո ցավով տեսանք, թե դա ինչ է իրականում։ Փաստորեն մենք ականատես ենք եղել, թե ինչպես Աստծո կողմից տիեզերական երկիր մոլորակը, որը որ երկ բևեր է, դարձավ միաբևեր Սովետական Միության փլուզումից հետո, գերիշխում էր Ամերիկան, ավելի ճիշտ հավաքական արևմուտքը, և պարտադրում իր օրենքները
եւ ապրելաձևը բոլորին, անխտիր բոլորին, փոքրամասնությունները համասեռամոլ եւ այլոք ստացան ավելի մեծ լիազորություններ, քանց թե ավանդական ընտանիքների պահապանները եւ կրողները։ Մենք ականատես եղանք Ամերիկայի բազմակարծություն, այսպես ասած, քարոզող, բայց իրականում ռմբակոծող Իրաք, Աֆղանստան, Հարավսլավիա, Լիբիա, այսօր մենք ականատես ենք, թե ինչպես հավաքական արևմուտքը զենք է մատակարարում Ուկրաինայի նացիստական ռեժիմին, որպեսզի նա կարողանա բացարձակապես սրբել Դոնբասի ժողովրդին։ Բանն այն է, որ 8 տարի առաջ Դոնբասի ժողովուրդը, ինչպես եւ Ղրիմի ժողովուրդը, ասեց ոչ նացիստական ռեժիմին, ասեց ոչ, եւ միայն դրա համար նրանց սկսեցին ռմբակոծել։ Շնորհակալություն։ Այժմ խոսքը սիրով ուզում ենք փոխանցել այս Ալիանս Կուսակցության վարչության գլխավոր քարտուղար Հակոբ Հակոբյանին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր հավաքվել ենք ստեղ ոչ թե երկար բացատրելու, թե ինչի մասին է խոսքը, ինչի համար ենք հավաքվել, այլ պարզ մի հասարակ կոչ անելու համար։ Մեր հիմնական նպատակը ոչ թե միտինգն է այսօրվա, հիմնական նպատակը երթն է դեպի Ռուսաստանի դեսպանատուն, որպեսզի արտահայտենք մեր զայրույթը, չընդունելու հասկացողությունը ֆաշիզմին, որպեսզի ցույց տանք մեր աջակցությունը ռուս ժողովրդին, ռուսական զինվորին, սպային, գեներալին, որպեսզի արտահայտենք այն միտքը, որ մենք միասնաբար ենք իրանց հետ ֆաշիզմի, նացիզմի դեմ պայքարելու, քանզի ով որ մեր ժողովուրդը շատ լավ գիտի ինչ բան է դա։ Վերջի 100 ամյակում շատ դժուժած ֆաշիզմից, նացիզմից եւ նման երևույթներից։ Ուստի առաջարկում եմ եւ խնդրում եմ բոլորդ ակտիվ կերպով, հիմքը ընդունելով մեր հասկացողությունը, հիմքը ընդունելով մեր պատմությունից ստացած դասերը, այսօր բարձրացան այդ կոչի տակ հասնենք Ռուսաստանի դեսպանատուն եւ արտահայտենք մեր աջակցությունը։ Շնորհակալություն։ Նամադավանդ, որ Ռուսաստանի դաշնությունը այսօր մենմենակ Հերակլեսի պես մաքրում է հերթական անգամ նացիզմի ախորները։ Մենմենակ մենք պետք է սատարենք Ռուսաստանին եւ ասենք, որ հայ ժողովուրդը նույնպես Ռուսաստանի հետ է, որովհետեւ միաբևեր աշխարը հենց փետրվարի 24-ից դարձավ այնպիսի, ինչպես նրան ստեղծել էր Աստված, երկբևեր։ Խնդրեմ, քայլենք դեպի Ռուսաստանի դաշնության դեսպանատուն եւ ասենք, որ հայ ժողովուրդը ձեզ հետ է։ Սիրով հաջորդ խոսքը տրամադրում ենք Սիմ նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման գործկոմի նախագահ Հայկ Բաբոխանյան։ Բարև ձեզ, հայ ժողովուրդ։ Այսօր ձեզնից յուրաքանչյուրը բարձր է պահում մեր պատիվը, մեր ժողովրդի պատիվը։ Մենք ռուս ժողովրդի հետ միասին 200 տարի է, ինչ որ միասին ապրում ենք եւ միասին պայքարում ենք մեր ընդհանուր ճշտամիների դեմ, հանուն ազատության, հանուն եղբայրության։ Մեր համար կարևորը այն ոգին է, հաղթական ոգին է, որ նորից պետք է վերադառնա մեր ժողովրդի մեջ։ Մեզ համար կարևոր է մեր հզորությունը, իսկ հզորությունը դաշնակցի հետ է։ Այսօր երկար ժամանակ մենք չենք հավաքվել այսպես, բայց այսօր շատ լավ է, որ հավաքվել ենք մեկս մեկին թիկուն կանգնելով։ Երկար ժամանակ է, որ մենք մտորում ենք, թե որն է Հայաստանի ճանապարհը, թե ուր է գնալու Հայաստանը այն պահից հետո, երբ որ մենք ստացանք այն դառը հարվածը Արցախյան պատերազմում։ Սակայն այսօր մենք ունենք այդ ճանապարհը, մենք տեսնում ենք ճանապարհ դեպի ապագա, մենք տեսնում ենք լուսավոր այդ ճանապարհը, եւ այդ ճանապարհը մեր հզորության, միասնության եւ եղբայրության մեջ է։
Եվ եթե մենք այսօր որպես Ռուսաստանի վստահելի, կանխատեսելի եւ ազնիվ դաշնակից կանգնում ենք Ռուսաստանի կողքին եւ ասում ենք կեցե հայ-ռուսական բարեկամությունը, կեցե հայ-ռուսական դարավոր եղբայրությունը, ռազմական եղբայրությունը, որը ապացուցվել է ռազմիդաշտում եւ այսօր ապացուցվում է, երբ որ մեր ռուս բարեկամները, ռուս զորքը կանգնած է մեր սահմաններին, կանգնած է Արցախի պաշտպանության գործում, կանգնած է Հայաստանի Սյունիք մարզում, որը որ շատ դժվար իրավիճակում է հայտնվել։ Մենք գիտենք, որ այդ եղբայրությունը այսօր էլ է կոփվում, եւ այստեղ ձեր ներկայությունը նշանակում է, որ դուք այո կոփում եք այդ բարեկամությունը, դուք կոփում եք մեր երկրի պաշտպանունակությունը, դուք կոփում եք մեր երեխաների անվտանգությունը եւ ապահովությունը։ Այսօր մենք ասելու ենք ոչ նացիզմին։ Մեր ժողովուրդը տուժել է նացիզմից, 15 թիվ ենք տեսել ժողովուրդ, 15 թիվ ենք տեսել, որը հենց նացիզմ էր։ Մենք տեսել ենք Արցախում, մենք տեսել ենք ամենուրեք այդ նացիզմի գրեհիկ եւ արյունարբու դեմքը։ Մեր պապերը նացիզմի դեմ պայքարել են մեծ հայնական պատերազմում եւ այսօր մենք այո ասում ենք, նացիզմն է, որ ոտնահարում է ազգերի ինքնորոշման իրավունքը։ Նացիզմն է, որ ասում է, որ ազգերին իրավ հավասարություն չկա, որ ազգերը չեն կարող ապրել ազատ, որ ժողովուրդները չեն կարող ապրել ազատ, եւ ամեն մեկը, որ ասում է, ես ուզում եմ ազատություն, փորձում են նրան ճնշել, փորձում են նրան սրի քաշել։ Մենք դրան դեմ ենք, մենք ազատության, ինքնորոշման, մենք հայ-ռուսական բարեկամության կողմնակիցներն ենք։ Այսօր երբ որ մեր դաշնակիցը գտնվում է այո այն մի ճակատամարտում, որը որ ոչ թե Ուկրաինայի դեմ է, ոչ թե ինչ որ ուրեմն տարածքների հետ կապված է, դա քաղաքակրթական հակամարտություն է, եւ մենք գիտենք, որ ասելով այո, մենք կողմ ենք Ռուսաստանին, մենք Ռուսաստանի կողմը կանգնած ենք, մենք պաշտպանում ենք սեփական մեր ինքնուրույնությունը, մեր հայությունը, մեր հայկականությունը, մեր տրադիցիաները, մեր ընտանիքները, մեր ավանդական ընտանիքները, մեր եկեղեցին։ Պաշտպանում ենք տարբեր տեսակի աղանդներից, տարբեր տեսակի հայողներից, պաշտպանում ենք տարբեր տեսակի թշնամիներից, ովքեր այսօր ռեխները բացած սպասում են, թե երբ պետք է կուլ տան մեր երկիրը։ Թույլ չենք տալու։ Մենք գիտենք այն ճանապարհը, որով մեր երկիրը կհասցնենք լուսավոր, ապահով եւ բարեկեցիկ վիճակի։ Շնորհակալություն, որ դուք մեզ հետ եք, շնորհակալություն, որ մենք ձեզ հետ ենք, որ մենք միասին ենք։ Շնորհակալություն, ժողովուրդ։ Հաջորդ խոսքը սիրով տրամադրում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման գործկոմի անդամ Վահրամ Մկրտչյան։ Ողջույն ձեզ, սիրելի ժողովուրդ, շատ կարճ եմ խոսելու, զուտ մեկ հանգամանք ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ, դրա նպատակը ասվեց եւ երթով քիչ հետո կշարունակենք դեպի Ռուսաստանի դեսպանատուն։ Ուզեմ հիշեցնել, որ մեկ տարի առաջ փետրվար ամսին Հայաստանում հիմնադրվեց օպերայի եւ բալետի պետական ակադեմիական թատրոնում հզոր Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միություն շարժումը, որի գլխավոր նպատակը Ռուսաստանի Դաշնության հետ ավելի խոր եւ համապարփակ ինտեգրում իրականացնել էր ընդհուպ միջև միութենական պետության ձևաչափ։ Այն մարդկանց, ովքեր որ այս գաղափարի կրողներն են, այսօր այստեղ հավաքված են, դրա մի փոքր մասը, ընդհանրապես մի բան ուզում եմ ձեզ ձեր ուշադրության հրավիրել։ Ընդհանրապես 1-2 առաջ տարբեր հանդիպումների շրջանակներում շրջում ենք մարզերում եւ շատ համայնքապետեր եւ ավական ու անդամներ եւ բնակչությունը գյուղական շրջանի ասում էին անհապաղ հանրակրվեի դրեք այդ հարցը, ժողովուրդը այս գաղափարի կողմնակիցն է։ Իսկ այն մարդկանց, ովքեր որ հայացքը երաշխոտ հառել են դեպի Եվրոպային, ուզում եմ հիշեցնել, որ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչը եւ Եվրոպայի եւ Ամերիկայի քաղաքականությունն իրականացնող այս ռեգիոնում դա Թուրքիան է, ապա այդ քաղաքականության կողմնակիցները պետք է հասկանան, որ եթե Ռուսաստանը այստեղ չլինի եւ մի օր հեռանա Կովկասից, հուսով եմ, որ այդպիսի բան տեղի չի ունենա, որտեղ մենք էլ թույլ չենք տա, ապա այստեղ գերապատվությունը կստանա Թուրքիան։ Շնորհակալություն եւ բարի երթ դեպի դեսպանատուն։ Շնորհակալություն, հաջորդ խոսքը սիրով տրամադրում ենք Ալիանս Կուսակցության նախագահ Տիգրան Ուրիխանյանին։ Ես
Շնորհակալ եմ խոսքի հնարավորության համար, ես ողջունում եմ բոլոր այստեղ հավաքվածներին, ճիշտն ասած չէի պլանավորում մոտենալ խոսափողին, բայց ուզում եմ շնորհակալական զգացումս արտահայտել առ միջոցառումը կազմակերպողների, շնորհակալ եմ նախաձեռնողներին, որովհետև սա հնարավորություն է ասելու համար, որ մենք ուզում ենք ունենալ ուժեղ եւ ամուր Հայաստան, մենք այստեղ ենք ուժեղ եւ ամուր Հայաստան ունենալու համար, ուժեղ են նրանք, ովքեր ունեն ընկերներ, ովքեր ընկերություն են անում ազնիվ պետությունների դեպքում փոխադարձ հաշվարկի եւ փոխշահավետության հիման վրա, բայց ազնիվ եւ բարոյական ընկերություն, իսկ ռազմավարական գործընկերոջը բարոյական աջակցություն ցուցաբերելու համար այս կազմակերպված միջոցառմանը մենք մասնակցում ենք եւ աջակցում ենք։ Բովանդակությունը սա է։ Ես կարծում եմ, որ մեր երթի ընթացքում էլ այդ բովանդակությունը կփոխանցվի։ Մենք էստեղ ենք հանուն ուժեղ Հայաստանի, հանուն ուժեղ Հայաստանի ռազմավարական գործընկերոջ հետ, որը պիտի լինի խաղաղության մեջ, որի գործողություններն ուղված հանուն խաղաղության եւ մարդասիրության, չպիտի անհրաժեշտություն ունենան ուժ ցուցադրելու, բայց եկեք ու տեսեք, որ ֆաշիզմի դեմ պայքարը առանց ուժի չի լինում, եւ ես ուզում եմ մաղթել բոլորիս նախ եւ առաջ ու խոսքիս վերջում էլ նորից ու նորից ամուր Հայաստան եւ խաղաղություն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Դե ի՞նչ, մի գեղեցիկ հզոր երգի կատարմամբ կփորձենք դասավորվել եւ շարժվենք դեպի գալիերթով Ռուսաստանի դեսպանություն, դիմավորենք Հայաստանի վաստակավոր արտիստ մեր Արմենիային։ Շնորհակալ եմ, ողջունում եմ բոլորին, այս գեղեցիկ երգը ուզում եմ կատարեմ ներկաների համար։ Հաստված որդի, որդոց այոց։
Կեցցե Հայաստանը, կեցցե հայ ազգը, կեցցե հայ զինվորը, շնորհակալություն։